Պարոն նախագահ, մարտի 14-ի Նիկոլ Փաշինյանը իր հրավիրած մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարեց, որ այսպես ասած անդրադարձավ ձեր այն պնդմանը, որ Հայաստանը վերջին տարիներին զենք գրեթե ձեր չի գրել։ Նա ասաց, որ 2018-ից 20 թվականներին ավելի շատ է Հայաստանը զենք բերել, ձեր բերել քան դրան նախորդող 10 տարիների ընթացքում, եւ պարոն նախագահ, այսպես ասած զարմացել էր, նշում էր, որ ես զարմանում եմ, որ նման անդրդությամբ մարդ Հայաստանի ղեկավար է եղել։ Իհարկե լկտի սուտ է, եւ ընդհանրապես պետք է ասեմ, որ Հայաստանի ներկա կառավարիչների ամենից ուժեղ կողմը ամոթ չունենալն է, եւ նրանք կարող են առանց ամոթի մի նշույլի նայել դիմացինի աչքերի մեջ եւ ստել։ Այս առումով ավելացնելու ես որևէ բան չունեմ։ Իմ կարծիքով նրանք ընդամենը, որքան հիշում եմ, երկու ճշմարտություն են ասել, ավելի ճիշտ ճշմարտություն, երկու հայտարարություններ են արել, որոնցով ղեկավարվել են։ Առաջինը դա այն էր, որ ասացին, որ իրենք իրենց գժի տեղ կդնեն, և մադրիդյան սկզբունքները, ինչ ասեմ, կոպիտ բառ ասեմ, բարի կտան, և այդ սկզբունքներով չեն առաջնորդվի, ինչ և արեցին։ Եվ երկրորդ, պատերազմի առաջին օրը նրանք հայտարարեցին, որ ինչ է լինի, իրենք իրենց պարտված չեն համարելու։ Եվ այդ երկու, այսպես ասեմ, հայտարարությունները տեսակ, թե ինչ արհավիքներ բերեցին մեր երկրին։ Ինչ վերաբերում է սպառազինություններին, ապա առանց շատ բան բացահայտելու ասեմ հետևյալը, որ իր նշած տարիներին մենք երևի թե մարտական պատրաստության վրա ավելի շատ զինամթերք ենք օգտագործել, քան իրենք ձերք են բերել այդ երկու տարիների ընթացքում։ Ուզում եմ հիշեցնել նրանց, ովքեր կամ անտեղյակ են կամ հիշողության կորուստ ունեն, որ այդ ժամանակաշրջանում մենք ունեինք միակը, որը տարածաշրջանում այս 300-ի դիվիզիոններ, մենք ունեինք արդեն մեծ հեռահարության հրթիռներ, մենք այդ ժամանակահատվածում ձեռք ենք բերել 100-ից ավել միայն զրահատեխնիկա, ծանր զրահատեխնիկա, այդ ժամանակահատվածում մենք ձերք ենք բերել 100-ավոր ժամանակակից հակաօդային պաշտպանության միջոցներ, մենք ձերք ենք բերել տասնյակ հազարներով մեծ տրամաչափի զինամթերքներ, 100 միլիոնից ավել միայն ռազմային զինամթերք ենք ձերք բերել։ Էլ չեմ խոսում Իսկանդարի մասին, չեմ խոսում այլ հզոր զենքերի մասին։ Իսկ իրանք ինչ են ձեր բերել? 3 իգնատիր, որ այդպես էլ որևէ օգուտ չտվեց, մի քանի տասնյակ հին, այլևս իր արժեքը կորցրած ասաղականներ, ուրիշ ինչ են ձեր բերել? Եթե ձեր են բերել, թող ասեն, և ընդհանրապես փոխանակ վերացական ինչ-որ բաներ ասելու, իրենք շատ հանգիստ կարող են ասել, այ իրենք այս 10 տարում կամ այս 20 տարում այսքան են ձեր բերել, մենք այսքան ենք ձեր բերել։ Փառք Աստծո, գրագետ մարդը, որ ինչ որ չափով տիրապետում է ռազմական գործին, շատ լավ գիտի, թե ինչպես կարելի է համատել սպառազինություններն ու ռազմամթերքը։ Ճշմարտությունը հետևյալում է, որ այո, 18-20 թվականներին տարեկան կտրվածքով
Ավելի շատ գումարներ են հատկացվել պաշտպանությանը։ Բայց արդյոք այդ հատկացված գումարները նպատակային են օգտագործվել, թե մսխվել են։ Ես միայն բան կարող եմ ասել, որ այո, հատկապես 8-9 դրանից առաջ շատ ավելի փոքր հնարավորություններ ունեինք զուտ գնումներ կատարելու, բայց մեզ նաև մեծ հնարավորություններ ունենք եւ այդ հնարավորությունները միջև էջ օգտագործել ենք ռազմատեխնիկական աջակցություն ստանալու։ Նա ճիշտ է ասում, եւ միգուցե ինքն է գլխավորում այդ 5-րդ շարասյունը։ Եթե այդքան մանրամասն տեղյակը, բնական է։ Պաշտպանության նախարարին մեր դրսից են նաեւ ուղղորդվել նրան։ Պաշտպանության նախարարին են դրսից ուղղորդել։ Պաշտպանության նախարարն էր ասում, որ 5-րդ շարասյունը հնարավոր է նաեւ դրսից ուղղորդել։ Այդ ո՞ր պաշտպանության նախարար, այնքան եղել է, որ հիմա դժվարանում է հիշել։ Դե, չգիտեմ, երևի Սուրեն Պապիկյանը հավաստի տեղեկություններ ունի, հակառակ դեպքում այդպիսի անլուրջ հայտարարություններ չի կարող ասել։ Համենայն դեպս ես դրսից կառավարվող այլ մարդկանց գիտեմ, ովքեր իրենք երբեք իրենց կյանքով 5-րդ շարասյուն չեն անվանում։ Ես ուրիշ մարդկանց չգիտեմ դրսից կառավարվող։ Նախագահն է ձեր վարած ֆուտբոլային դիվանագիտության և այս կառավարության վարած հայ-թուրքական գործընթացի առանցքային տարբերությունները։ Գիտեք, կարծում եմ, որ Սամվել Վարմանյանը մեծ գործ է կատարել, արդեն իսկ գիրք նվիրել է Սամվելը, ես կարծում եմ 1-2 օրվա ընթացքում կարդամ, բայց ես չեմ կասկածել երբեք Սամվել Վարմանյանի ոչ հիշողության վրա, ոչ ունակությունների դեպքերը, այսպես ոնց որ ներքին մի ինչ-որ համակարգով նկարահանելու, այնուհետև գրի առնելու այդ դեպքերը, կարծում եմ, որ շատ-շատերը կտեսնեն տարբերությունը, և լավ կլինի, որ ես այդ տարբերությունների մասին չխոսեմ, այլ խոսեն մասնագետները։ Իսկ զուտ պատկերավոր կարող եմ ասել հետևյալը, տարբերությունը հետևյալում է, որ մեր ժամանակ ֆուտբոլային դիվանագիտության ընթացքում մեր ուղարկած գնդակը մնաց Թուրքիայի դաշտում, իսկ սրանց վարած այդ դիվանագիտության ընթացքում ցավոք սրտի թուրքական բայրակտարները հայտնվեցին մեր երկրում, սա է տարբերությունը։ Ինչ կտա ստեղծված իրավիճակում Հայաստանին Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը եւ ինչ կխլի Հայաստանից։ Ես չգիտեմ, թե ինչ կտա, որովհետեւ շատ բան է խառնում է։ Անկեղծ ասած, այն ժամանակ մեր նպատակը ոչ թե Թուրքիայի հետ ճանապարհների բացումն էր կամ տնտեսական ինչ-որ նպատակներ ունեինք հիմնական, մեր հիմնական նպատակը Հայաստանի անվտանգությունն ապահովելն է։ Մեր ցանկությունն է, որպեսզի Թուրքիային հեռու պահեն գոնե բացահայտ ռազմական աջակցություն ցույց տալուց Ադրբեջանը։ Եվ պարզ է, չէ, եթե մի սկզբունքային որոշում ես կայացնում, ապա ինքդ քո ներսում հաշվարկում ես, եթե ստացվի, ինչ է լինելու օգուտը, չստացվի, ինչ է լինելու օգուտը։ Ես կարծում եմ, որ նույնիսկ չստացվելու պարագայը մենք բավական օգուտներ քաղեցինք, որտեղ միջազգային հանրությունը համոզվեց, որ հարաբերությունների բացակայության պատճառը մենք չենք։ Իսկ թե հիմա ինչ կտա, չգիտեմ, նայած թե ինչ են բանակցում։ Մենք մեր գոնե բանակցային պատետը հրապարակել էինք, դուք տեղյակ եք իրակ ինչի մասին են բանակցում, ինչ են խոսում և այլը։ Ուրիշ բան, եթե ասեմ, հաճախ կրկնում են, որ առանց նախապայմանների է,
Շուշուտ կրկնում եմ, որ հանկարծ չմոռանան, էլի։ Բայց մենք ինչ գիտենք առանց նախապայմանների, այլ թե նախապայմաններով, որտեղ ուրիշ հայտարարություններ են հնչում։ Պարոն նախագահ, այդ հասունիսի ժամանակ մեկ հայտարարություն էլ հնչեց, որ ոչ թե Հայաստանն է դուրս գալիս ՀԱՊԿ-ից, այլ ՀԱՊԿ-ն է դուրս գալիս Հայաստանից, Ռուսաստանից եղավ արձագանք Զախարովայի քմծի ծաղի տեսքով, բայց կուզեի անդրադառնալ, թե սա հայ-ռուսական հարաբերությունների մեջ ինչ նոր գուլի մեկնարկ կարող է նշանակել, և նաև ձեր թուրքության մեկ հարց Ալիևը վերջերս հայտարարություն արեց, ասելով, որ եթե Հայաստանն ուզում է 29,800 քառակուսի կիլոմետրի մեջ խաղաղ ապրել, ապա պետք է Ադրբեջանի պայմանները ընդունի։ Հայաստանի կողմից պատշաճ պատասխան չեղավ, մենք սովոր ենք, որ դուք մշտապես կոշտ էիք պատասխանում, գուցե այս անգամ էլ պատասխանեք Ալիևի։ Գիտեք, ես միշտ ներքուս ծիծաղել եմ բոլոր այն մարդկանց վրա, ներքուստ, իհարկե իրավունք չունեի բաց այդ ծիծաղելու, ովքեր ռուսներին բացատրում էին ռուսական շահերը, և կամել ովքեր ռուսներին բացատրում էին, թե իրենք ինչ քայլ է պետք անել։ Կարծում եմ, Ռուսաստանը այնքան կա, որ ինքը որոշի ինչ անելու։ Իսկ եթե այստեղ այլ ցանկություններ կան, որոնք ինչ-որ ձևով նշմարվում են, դա արդեն Հայաստանի իշխանությունների պրոբլեմը չի միայն, դա նաև բոլորիս Հայաստանի քաղաքացիների անվտանգության խնդիր։ Այնպես որ ըստ ընտեղնա, երբ որ շատ երկար մտածել պետք է, պետք է ճիշտ որոշում կայացնել։ Շատ շնորհակալ եմ։